կուզեմ, որ ժողովուրդը միշտ ժպտան, շատ գեղեցիկ կառույցներ ունենանք, ժողովրդի ապրելակերպը բավարարվան, մեկը մյուսին ժպտալով բարևեն։ Իսկ այսօր ինչն է փոխվել, այսօր ինչո՞ւ շարժ, ակտիվություն։ Այսքան ժողովրդի շատությունը, բազմությունը, խինդուցի տեղը, ժպիտաբերում ժողովրդի դեմքին։ Այս տոնը յուրահատուկ է, եւ ժողովրդի դեմքին ժպիտ կա, եւ միջոցառումը իսկապես որ տեղին է։ Շեփորթն բուկ ծապուտի ծաղ երկու պարով անցավորա, թող որ լինի հավերժակա ծաղկի նորից Վանաձորը։ Ես մեր վանաձորցիներին ցանկանում եմ ժպիտ, իսկ եթե մարդու դեպքին ժպիտ կա, արդեն նշանակում է ամեն ինչ լավը լինելու։ Ամենակարևորը, որ ժողովուրդը դուրս են եկել փողոց ուրախությամբ եւ հավատով, որ վաղվա օրը լավ է լինելու։ Աշխատատեղեր լինի ամենակարևորը, որովհետեւ այսօր դա առաջնակարգ հարց է, որովհետև այս կարոտի ցավը պետք է որ մեղմանա, հնարավոր չի այսպես շարունակվի։ Կուզեի քաղաքը բարեկարգվի, սկսել են բավականի աշխատանքներ, կուզեի եւ մաքուր քաղաք լինի։ Դե հույսով, հույսով ապրում ենք, որ դա բալավն է։ Վանաձորյան ինչ-որ շատ լավ արել։ Բայց առաջվա միամիտը չեն, էլի լորեցիք։ Չէ, լորեցիք միամիտ, միամիտ, պարզամիտ է, միամիտ չէ։ Ավելի շատ սրախոսեն, քան դեպի միամիտ եղել, Վանաձորը միամիտ չէ, պարզամիտ է ուղղակի։ Լորեցիք, որ ասպեն միամիտ, պարզամիտ ժողովուրդ են, էլ բալավը, իհարկե դվալավը, բայց լավ կներ մեր… Այո, դվալավը մենք, եկել ենք դեպի լավը, այո։ Իրական հեղափոխությունը լեր, թե կուստավշա, ոչինչ, բայց կարճ ժամկետում որոշակի հեղափոխական քայլեր կատարվեին։ Քանի տարեկան է դառնում Վանաձորը, գիտեք։ Չէ, իսկ Վանաձորի նախորդ անունները հիշում եք, ինչ անուններ ա ունեցել։ Գիրովական։ Ապա Մի պես այ շուտ։ Չի։